Համոզվում ենք ամեն, որ Քրիստոսը հարություն արավ, որքան ուրախ ենք մենք, այս փառուտը աստանալով, համոզվում ենք ամեն, Հարյա Քրիստոսը հարյա, ներկիչը հարյա, առաջ նոր մահի անմահ ենք մենք հիմա հայտարարեց սատանային եւ մեր բացան դлена արուն şam նախտեց մահի անմահ ենք մենք հիմա հայտարարեց սատանային եւ մեր բացան դлена արիա իսուս հարիա երկի չե հարիա արաշ նորհեղենքի Ծաղկաց երգում ենք մենք նրան եւ ամենուր հայտարարում Հիսուսն երերքա արդարության հանդեց ծաղկաց երգում ենք մենք նրան եւ ամենուր հայտարարում Հիսուսն երերքա Հարյա Քրիստոսը հարյա Տերքիշը հարյա առաջնորդն է կյանքի հարյա Քրիստոսը օթ հեղանքի Աստված օրհնի ձեզ։ Մինչ շնորավորել եմ, ի կարճառոտ հիշեցնեմ, ինչի համար պիտի շնորհեմ ձեզ այսօր։ Այսօր մենք զատիկ այս псиկոճումով տոն ենք տոնում, դիրոջ հարությամ տոնը։ Համարոտ հիշեցնեմ, որտեղից է գալիս այս անվանումը։ Քիչիկ հին գտակարանյան ժամանակաշրջանում Հակոբը, որ անվանվել է Իսրայել, սովի պատճառով գաղթեց Եգիպտոս իր ворթիներով Եգիպտոսում մեծ պատվի էր արժանացել իր ворթին Հովսեփը, եւ այնտեղ Հովսեփը կարողացավ իր հոր ընտանիքին հացով ապահել այդ սովի տարիներին։ Սակայն մնացին այդտեղ Երկար տարիներ Հովսեփի mahից հետո մեկ ուրիշ մարդ դարձավ Թագավոր Փարավոն, որը չէր ճանաչում Հովսեփին նրա հավատարմության մասին։ Այնպես տեղյակ չէր եւ սկսեցին այդ Փարավոնը եւ նրանից հետօլնող մարդիկ سترկացնել հрья ժողովրդին, այսինքն Հակոբի ворթիներին ստրկացրած էին գերության մեջ էին այս ժողովուրդը գերի վիճակում մնացին 400 տարի աղագեցին տիրոջը եւ աստված հանեց մոսեսին եւ մոսեսի միջոցով այդ գերությունից աստված հանեց 10 հ... մեծ հարվածներ տվեց Եգիպտոսին այսինքն հարվածները այն պատճառով էր որ Փարավոնը չեր ཐողում այս ժողովրդին մեծ շահ ուներ այս ժողովրդից Նրանց աշխատանքից դրուկ էին գերության մեջ, աշխատում էին մեծ օխոտ ունեին, չէին ուզում թողնեին այս ճյուղովրդին, որ դուրս գային եւ իրենց աստուն ճաշտեն աստո որոշած տեղում։ Եւ Աստված հարվածներ տվեց։ Արաջին հարվածները մեղմ էին եւ գնալով հարվածները մեծանում էր, որքան որ հակարակություններ մեծանում 파րաւոնի։ Հասավ այնպիսի մի վիճակի, որ 10-րդ հարվածը, որ եղավ Եգիպտոսում, բոլոր արքիները պետք է մեռներ անասունից միջև մարտ այդ ընտանիքում եղող առաջնեկը եւ աստված մի երկեր ցույց տվել մոսեսին ասել էր ով որ հավատում էր աստծուն այդ խոսքը մոսեսին որպես աստծո ճառանաչելով պահում էր խոսքը որպես աստծո խոսք սա էր պետք է իրենց ընտանիքի համամատ գառներ զոհեին եւ այունը քսեին դռներին խորովեն եւ այդ គիշեր ուտեին որի տան դրան սեմերին այդ արյունը տեսներ մահվան մահ, մահ սпарնող տվող հրեշտակը այդ ընտանիքում մահ չեր լինելու։ Եվ ովքեր որ հավատացին նզանձվելին այդ արարքը կատարեցին նզանձվելով եւ այդ ընտանիքում հարված չեղավ։ Այսպես կոչեցին մահը անցեցավ, որը գոչում է զատիկ, զատիկ նշանակող մահը անցեցավ։ Եվ Եգիպտոսում եղող իշխանները, առաջնորդները երկրի ստիպեցին Փարավոնին, որ Հերիք է, արդեն երկիրը կործանում է բաց թողած ժողովրդին, եւ Փարավոնը ստիպված դնելով բաց թողած ժողովրդին, այլ ամբողջ պատմությունը մարմարացի չեմ պատմում, ինչպես անցան կարմիր ծովը, ինչպես հետեվեցին այս ժողովրդին։ Հրաշքով ազատվեց այս ժողովուրդը գերությունից, եւ որ դուրս եկան ծովի միուսափը, անապատ միտեղ։ Օтвер ստացան աստուծ որ ամեն տարի այդ օրը հիշեն այդ զատիկը մահանցեցավ զատիկը հիշեն տոնեն որ իրենց հայրերի գերության մեջին եւ փրկվեցին ամեն տարի տոնում էին այդ տոնը մեծ տոն էր մեծ տոն էր համարվում իրենց եւ իրոք մեծ տոն էր որ այս ժողովուրդը գերությունից դուրս եկավ ազատվեց Որոշված ժամանակին, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը պետք է խաչվեր, հենց այդ տոնին էր Աստված որոշել, որ Քրիստոսը պիտի խաչվեր, եթե Իսրայել ժողովուրդը տոնում էր, որ փրկվեց իրենց ազգը, Իսրայելը փրկվեց գերությունից, Քրիստոս այդ օրը զոհ եղավ, խաչվեց, ողջ մարդկության հանցանքը իր վրա վերցնելով, դատապարտվեց մահվան և հարություն առավ իրեն հավատացողերին արդարացնելով։ Այսպես ով Քրիստոսի հարությունը մահն ու հարությունը եցավ փրկություն ողջ մարդկության համար։ Ով հավատաց նա կընդունի այդ փրկությունը։ Եթե Իսրայելը տոնում է այդ տոնը իր ազգի փրկության համար, հապա Քրիստոսի մահվան եւ հարությունից հետո տոնում է ողջ մարդկությունը որպես իրենց փրկություն Քրիստոս համայն աշխարհի փրկիչն է մեռрав մեզ համար մեր անցանկներն իր վրա վերցրեց եւ հարություն առավ ապա ցույցելով որ մեր փրկության գործը կատարյալ կատարված է մահվան բանտից նա դուրս եկավ եւ փոր ասում են շնորհորում են ձեզ աչկդ լույս Քրիստոս հարությունը առել ամեն այս դիտացող մարդը հասկանում է սա ինձ համար աչկալուսանք է սա ինձ համար ուրախություն է փառք լինի իմ Տիրոջը որ իմ անցանքներն իր վրա վերցրեց եւ հարություն առավ եթե նրա հետ հավատքով մեկացած ենք մահվանը հավատքով մեկացած են հարությունը նրա հետ էլ պիտի ապրենք աստված ձեզ օրհնի քրիստոս հարյավ իմերելոց որնial է հարությունը քրիստոսի ես նոր գտակարանից ուրեմն պետք է պատմեմ ձեզ քրիստոսի ճարչարանքների մասին գտակարանի տարբեր հատվածներից ասինքա մաթեոսից ռուկասից հովանեսից ընդգրկեր ենք հատվածներ որոնք Հերթականությամբ ներկայացում են Քրիստոսի չարչարանքները, ինչպես եղավ եւ տարբեր, ասենք Մատթեոսը մի կողմից է ինչու մի հատված լավ ներկայացրել մայրամասը, Հոգասը մեկ այլ կողմից, Հովանեսը մեկ այլ կողմից, սակայն ամբողջ պատմությունը Քրիստոսի չարչարվելը, առածվելը նրա, խաչ գերեզման դրվելը եւ հարությունը նկարագրելու համար օգտվել ենք բոլոր այս գտակարաններից ավետարաններից աստված ձեզ օրհնի օրնի որ կարողանանք չհոգնենք աստոն ներգործությամբ լսենք խոսքը առաջին հատվածը որ պետք է կարդամ մատթեոսի ավետարանի 27-րդ գլխից է 26-ից 31 համարները այն ժամանակ պիղատոսը բարաբային արྩակեց նրան ցամար եւ հիսուսին ծեզելուց հետո հանձնեց որ խաչվի Այժմանակ կուսակալի զինվորները Հիսուսին տարան պալատը եւ բոլոր զորագունդը հավաքեցին նրա վրա։ Եւ նրան մերկացնելով նրա վրա մի կարմիր քղամի դցեցին։ Փշերից մի պսակ Եղեգն առնում էին եւ նրա գլուխը ծեծում։ Եվ որ ծաղ հրանին նրան կարմիր գամի դ նրանից ցանեցին եւ նրան հացերին իր հանդերձները եւ տարան նրան խաչելու։ Ղուկասի Ավետարանի 23-րդ գլխի 26-ից 49 համարները։ Երբ որ նրան տանում էին Սիմոն Կյրոնացի ասված մեկին բռնեցին, որ հանդից գալիս էր։ Խաչը նրա վրա դրին որ Հիսուսի յետևից տանի։ Եվ շատ ժողովուրդ էր գնում նրա յետևից, եւ կանaikել, որ կոծ եւ սուք էին անում նրա վրա։ Հիսուսն էլ դարձավ նրանց ասեց. Երուսաղեմի աղջիկներ, լաց միլինեք ինձ վրա։ Այլ լացեք, լաց յեղեք ձեզ վրա եւ ձեր որդիքանց վրա։ Որովհետեւ, ահա օրեր կգան, որ կասեն այն ժամանակ, որ կասեն Երանի ամուլներին Եվ այն որովայներին, որջ ծնեցին, եւ այն քրսկերին, որ չկերակրեցին, այն ժամանակ կսկսեն ասել սարերին՝ մեզ վրա ընկեք, եւ բլուրներին ծածկեցեք մեզ։ Որովհետեւ եկել, եթե կանաչ փայտին են անում այս բաները, ապա ճորին ի՞նչ կլինի։ Որիշ երկու մարդիկ ելտարան ճարագորսներ, որ նրա հետ սpanեն։ Եվ երբ որ եկան Այնտեղը, որ գագաթ էր կոչվում, այնտեղ խաչեցին նրան եւ այն չարագործներին մեկը աջ կողմին եւ մյուսը ձախ կողմին։ Եւ Հիսուսն ասեց. հայր, ներիր դրանց, որովհետեւ չգիտեն թե ինչ են անում։ եւ նրա հանդեսները բաժանելիս վիճակ գցեցին։ Եւ յեգովուրդը կանգնած մտի կերանում իշխաններն էլ նրանց այդ ծաղրերին անում եւ ասում. ուրիշներին ապրեցրες Թող իրեն իրենը ապրեցնի, եթե դա Քրիստոսն է, աստուոընդրվածը։ Զինվորներն էլ էին ցաղարանում նրան, եւ մոտ գալով քացախ էին տալիս նրան եւ ասում. Եթե դու ես Հрьяների Թագավորը, հրկիր քո անձը։ Մի քիչ էլ գրված նրա վրա հունարեն, հռոմեացերեն եւ եբրայեցին գրերով, թե ասէ Հрьяների Թագավորը Են Հովայն կախված ճարագործներից մեկը հայույմ էր նրան եւ ասում Եթե դու ես Քրիստոսը ֆրկիր քո անձը եւ մեզ Իսկ Մյուսը պատասխանելց սասնելով նրան եւ ասեց եւ դու չես վախենում Աստվանից որ հենց նույն պատժի մեջ ես ու մենք իրավունք ով ենք padeժված որովհետեւ մեր առած գործերի արժանի հատուցումն ենք առնում իսկ սա ոչ մի անտեղի բան չգործեց Եվ ասաց Հիսուսին. Տեր, ինձ հիշիր, երբ որ դաս քո թակավորությունովը։ Ու Հիսուսն ասեց նրան. Ճշմարիտ ասում եմ քեզ, դու այսօր ինձ հետ դրախտում կլինես։ Եվ ժամը վեցի դեմ էր, եւ բոլոր երկրի վրա խավար եղավ, ինչպես ժամը 9-ը։ Եվ արևը խավարեց, եւ ծաճարի վարագույրը միջից է ճղվեց։ Հիսուսը մեծ զայնով կանչեց եւ ասեց. Հայր, հոգիս քո ձերքն եմ ավանդում եւ այս ասելով հոգին տվեց հարապետը եղածը տեսնելով աստծուն փարք տվեց եւ ասեց իրավի այս մարդը արդար էր ու բոլոր ժողովուրդը որ այս տեսարանը դիտելու համար եկել էին եղած բաները տեսնելով իրենց կրծքերը թակում էին եւ յետ դառնում նրա բոլոր ցանոտներն էլ հրված կան գնացին Եվ այն կանայքել, որ գալյայիցը նրա յետևից եկել էին եւ տեսնում էին այս բաները։ Հովանեսիอา վետարան 10-րդ գլխի 31-ից 41 համարները։ Բայց հրյաները, որովհետեւ ուրփատ էր, ուրփատ օր էր, որպէսի մարմինները չմնան խաչի վրա շափատորը, որովհետեւ այն շափատը շափատորը մեծ էր։ Պիղատոսին աղաչեցին, որ նրան նրանց նրան սրունքները ճարթեն եւ վեր առնվեն։ Զինվորներն էլ եկան եւ առաջինի սրունքները ճարթեցին, այնպես էլ մյուսինը, որ նրա հետ խաչված էր։ Բայց երբ որ Հիսուսի մոտ եկան, եւ տեսան նրան արդեն մռած, նրա սրունքները չճարթեցին։ Այս զիվորներից մեկը գեղարդով նրա կողը խոցեց Երուսյոտով արյուն եւ ջուր դուրս եկավ։ Եվ նա որ այս տեսավ, վկայեց, եւ նրա վկայությունը ճշմարիտ է։ Եվ նա գիտե որ ճշմարիտ է ասում, որ դուք հավատակ, որովհետեւ այս բաները եղավ, որ գրվածը կատարվի, թե նրա voskor voskora չփირიբ շրվի։ Եվ դដարցյալ դարցյալ մի ուրիշ գրված կասում է, թե մտիկ կտան նրան, որին խոցեցին։ Սրանից հետո Պիլատոսին աղաչեց Հովսեփը, որ արիմաթեայիցներ։ Մուրաշակերտ լինելով Հիսուսին, բայց հրեից վախի պատճառով ծածկovac էր, որ Հիսուսի մարմինը վեր առնէ, եւ Պիլատոսը հրաման տուեց նա եկավ եւ վեր առավ Հիսուսի մարմինը։ Նիկոդեմոսն էլ եկավ, որ առաջ Հիսուսի մոտ էր եկել գիշերով, եւ զմուրս բերեց հալվեի հետ հառնված 100 լիտրի ճապ։ Եվ Ի Հիսուսի մարմինը առան եւ այն խնգերի հետ կտավներով պատեցին, ինչպես որ հերյաների օրենք էր, հերյաներին օրենք էր պատել։ Եվ այնտեղը ուր որ խաչեցին մի պարտեզկար։ Եվ այն պարտեզում մի նոր գերեզման, որ նրանում երբեք ոչ ոք չեր դրված։ Մատթեոսի ավետարան 27-րդ գլուխ 60-ից 66 համարները։ Եվ դրան, եւ դրին նրան գերեզմանի մեջ, որ վեմի մեջ փորված էր։ Եվ գերեզմանի դռանը մի քար թավալեցին, գնացին։ Եվ այնտեղ էր Մարիամ Մագդաղենացին, եւ մյուս Մարիամը գերեզմանի դիմաց նստած։ Եվ այդյան օրը, որ ուրբաթից հետո է, քահանապետները եւ փարիսեցիները հավաքվեցին Պիղատոսի մոտ եւ ասեցին. Տեր, Հիշում ենք, որ այն մոլորեցուցիչը, դեր կենթանի ասում էր, երեք օրից հետո հալություն կառնեմ։ Ուրեմն, հրամայիր, որ մինչև երրորդ օրը գերեզմանը զգուշությամբ պահե, պահեն։ Մի գոցի աշակերտները 기շերը գան, նրան գողանան եւ ժողովրդին ասեն մռելներից հալություն առավ, եւ հետո մոլորությունը ճարլինի քան թե առաջինը։ Պիգատոսն էլ ասեց նրանց. Ոնեք պահապան զինվորներ գնացեք, զգուշ պահեք, ինչպես գիտեք։ Նրանք էլ գնացին գերեզմանին պահ, պահպանություն արին քարը կնքելով պահապան զինվորների հետ։ Ղוקասիա վետարան 24-րդ գլուխ 1:11 համարները։ Բայց միաշաբաթի օրը առավոտանց սկանուխ կանայք եկան գերեզմանը եւ বেরին այն խնգերը, որ պատրաստեցին։ Եվ ոմանք ել նրանց հետ։ Քարը գերեզմանից հեռու ཐავալած կտամ եւ երբ որ ներս մտան, Տեր Հիսուսի մարմինը չգտան։ Եվ եղավ, երբ որ նրա համար շատ հիացել, հիացել էին։ Ահա երկու մարդ հասան նրանց լուսավոր հանդերսերով։ Եվ երբ որ նրանք ահով լցվեցին, եւ, և իրենց և, երեսները դեպի երկիր խոնարեցրին, նրանց ասեցին. Ինչ է կենթանին մერելների մեջ որոնում։ Այստեղ չէ, այլ հարություն առավ։ Հիշեցեք, ինչպես նա ձեզ հետ խոսեց, երբ Գալիլեայումներ, որ ասում էր, թե պետք է մարտի wórթին մեղավոր մարդկանց ձեր կմատնվի եւ եր խաչվի եւ երրորդ օրը հարություն առնի։ Եր նրա խոսքերը հիշեցին։ Գերեզմանից յետ դարան Եվ այս բոլոր բաները պատմեցին 11-ին եւ բոլոր ուրիշներին։ Եվ էին Մարիամ Մագդղենացին, եւ Հովհաննան, եւ Հակոբոսի մայր Մարիամը, եւ նրանց այդ ուրիշները, որ այս բաները ասում էին առաքյալներին։ Եւ նրանց խոսքերը ցնոր կերևեցան նրանց աչքի, նրանց առաջին, եւ չէին հավատում նրանց։ Հովանեսիա վետարան 20-րդ գլուխ 3-ից 18 համարները։ Եվ դուրս եկան, եկավ Պետրոսը եւ մյուս աշակերտը, եւ գալիս են, գալիս էին գերեզմանը։ Եվ երկուսը միասին վազում էին, եւ մյուս աշակերտը վազեց, շուտով անցավ Պետրոսից եւ առաջ եկավ գերեզմանը։ Եր ծրվելով տեսնում է կտավները դրաց, բայց ներս չմտավ։ Սիմոն Պետրոսն հասավ որ նրա յետևից գալիս էր եւ մտավ գերեզմանը եւ տեսնում է գտավները դրած եւ արշամակը որ նրա գլխի վրա էր գտավների հետ էր գտավների հետ չէր այլ յոկ ցալած մի առանձին տեղ Այն ժամանակ մյուս աշակերտն էլ ներս մտավ նա որ առաջ էր գերեզման եկել տեսավ եւ հավատաց որովհետև տակավին չգիտեն դิร์քը թե պետք են ամերելերից հարություն առնի եւ աշակերտները դարձյալ իրենց տուն գնացին բայց մարիամը գերեզմանի մոտ կանգնած էր եւ լաց էր լինում եւ լաց լինելիս ծրվեց մտիկ տվեց գերեզմանի մեջ ու տեսնում է երկու հեշտակ սպիտակ հանդերձներով նստած մեկը գլխի կողմին եւ մյուսը ոտների կողմին որտեղ որ Հիսուսի մարմինը դրված էր Նրանք ասացին նրան. Ովքին։ Ինչու ես լաց լինում։ Նրանց ասեց. Նրա համար, որ իմ ጢրոջը վեր առան, եւ չգիտեմ թե ուր դրին նրան։ Երբ որ սասեց, սա դարձավ իր յետին եդի, յետին կողմը եւ Հիսուսին տեսավ կանգնած, ու չգիտեր թե Հիսուսն է։ Հիսուսն նրան ասեց. Գին, ինչու ես լաց լինում։ Ո՞մ ես որոնում։ Նայել կարծելով թե Պարտիսպանն է, ասեց նրան եի եթե դու վեր առած նրան ասա ինձ ուր ես դրել նրան որ ես վեր առնեմ նրան Հիսուսն էլ նրան ասեց Մարիամ եւ նա դարձավ եւ ասեց նրան Ռաբունի որ կթարգմանվե վարթապետ Հիսուս նրան ասեց մի դպчիր ինձ որովհետեւ դեր չեմ ելել իմ հոր մոտ եւ ձեր հոր մոտ իմ աստոմոտ եւ ձեր աստոմոտ Մարիամ Մագդաղենացին Գալիսի աշակերտներին պատում է թե նա տեսավ Տիրոջը եւ թե նա այս բաները իրեն ասեց։ Մատթեոսի ավետարան 28-րդ գլուխ 11-ից 15 համարները։ Երբ որ նրանք գնացին ահա պահապան զինվորներից ոմանք եկան քաղաքը եւ պատմեցին քահանաապետերին բոլոր եղածը։ Եվ նրանք ծերերի հետ հավակվեցան հավակված խորուրդ արին եւ շատ փոխտվին զինվորներին ու ասացին ասացեք թե նրան աշակերտները 기շերը եկան գողացան նրան երբ որ մենք քնած էինք եւ եթե այդ լուրը կուսակալին հասնի մենք կհամոզենք նրան եւ ձեզ անհոգ կանենք եւ նրանք փողն առնելով այնպես արին ինչպես սովորեցված էին եւ այս բանը հրճակվեց սիրաների մեջ ինչեւ այսօր ռուկասիավետարան 24-րդ գլուխ Ծն 3:48 համարը։ Եվ ահա, աշակերտներից երկուսը միևնույն օրը միջյուղ էին գնում, որ 60 ասպարես Երուսաղեմից հեռու էր։ Անունը Էմաոս։ Եվ նրանք իրար հետ խոսում էին այն բոլոր անցած բաների համար։ Եվ եղավ, որ նրանք խոսելիս եւ վիճաբանելիս հենց ինքը Հիսուսը մոտեցավ եւ գնում էր նրանց հետ բայց նրանց աչքերը բռնված էին որչ ճանաչեին նրան։ Եւ նա ասեց. Նրանց ասեց. Այդ ի՞նչ բաներ են, որ դրանց համար իրար հետ վիճում եք գնալիս եւ տրտմացեք։ Եւ պատասխանից նրանցից մեկը անունը կղեոպաս եւ ասեց նրան. Դու ես միայն բնակվում Երուսաղեմում, որ չի չի մացար այն բաները, որ այս օրերում եղան նրանում նասեց նրանց ո՞ր բաները։ Եվ նրանք ասեցին. Հիսուս ազավրեցու մասին, որ մի մարգարե մարդ էր, զորավոր գործերով Աստծո եւ բոլոր ժողովրդի առաջին։ Թե դե ինչպես մեր քահանապետները եւ իշխանները մահիտ դատապարտեցին նրան եւ խաչեցին նրան։ Իսկ մենք հույս ունենք, թե նա է, որ Իսրայելին փրկելու է։ Այլ այս ամենայնիվ Սա երրորդ օրն է, որ այս բաները եղան։ <coughs> Բայց մի քանի կանaikել մեր միջիցը, զարմացին մեզ, որ առավոտյան սկանուխ գնացին գերեզմանը, եւ նրա մարմինը չգտան, եկան եւ ասացին, թե հրեշտակների տեսիլք են տեսել, որ ասում էին, թե նա կենթանի է։ Եվ մեզանից ոմանք գնացին գերեզմանը եւ իսկ այնպես գտան, ինչպես կանaik ասեցին բայց նրան չտեսան նրանց ասեց ով անմիտներ եւ թուլասիրտներ հավատալու այն բոլոր բաներին որ մարգարները խոսեցին չե որ պետք է որ քրիստոս այս չարչարանքները քաշեր եւ իր փառքը մտներ եւ ըստելով մոսեսից եւ բոլոր մարգարներիցը մեղնում է նրանց ինչ որ գրքերի մեջ գրված էր իր մասին եւ մոտեցան այն յուղին որ որ գնում էին։ Եվ նա ինպես էր ցույց տալիս, թե ավելի հեռու տեղ է գնում։ Եվ նրանք բռնատացին նրանք եւ ասեցին. «Մες մնա մեզ հետ, որովհետեւ իրիկվադեմ է եւ օրը իջել է»։ Եվ նա մտավ նրանց հետ, մնա։ Եղավ, երբ որ նա նրանց հետ ցեղան նստեց, հաց նարավ, օժնեց, գտրեց եւ տվեց նրանց։ Եվ նրանց աչքերը բացվեց, բացվեցին, եւ նրանք ճանաչեցին եւ ան Երևույթ եց ղավ նրանցից եւ իրար ասեցին չե որ մեր սրտերը բորբոքում էին մեզանում եւ որ ճանապարին մեզ հետ խոսում էր եւ ինչպես գրքերը բացերանում մեզ համար նույն ժամին վեր կացան իդ դարան Երուսաղեմ եւ այն 10-11-ը ժողոված գտան եւ նրանց այդ լինողներին որ ասում էին թե արթարեւ Տերը հալություն է առել եւ եւ երեւացել Սիմոնին եւ նրանք Պատում էին այն, որ ճանապարհին եղավ, եթե ինչպես իրեն ճանաչեցրեց իրենց հաց կտրելու ժամանակ։ Նրանք այս խոսելիս Հիսուս ինքը կանգնեց նրանց մեջ եւ նրանց ասեց. «Խաղաղություն ձեզ»։ Նրանք զարհուրելով վախեցան։ Համարում են, թե համարում էին, թե ողքի են տեսնում։ Եւ նրան նրանց ասեց. «Ինչու եք շփոթված։ Ինչու համառ խորութներ են վե» Վեր կենում ձեր սրտերում տեսեք իմ ձзерքերը եւ իմ ոդքերը որ ես ինքս եմ շուսապեցեք ինձ եւ տեսեք որով է եւ հոգին մարմին եւ ոսկեր քչունի ինչպես ինձ եք տեսնում որ ունեմ եւ са որ ասեց ձзерքերն ու ոդքերը ցույց տվավ նրանց եւ քանի որ դեռ չեն հավատում ուրախությունից եւ զարմացած էին ասեց նրանց Գերակուր ունեք այստեղ։ Նրանք խորոված զկան կտոր տվին նրան եւ մեղրախորիս։ եւ առավ գերավ նրանց առաջին եւ ասեց նրանց Այս ային բաներն են, որ Ձեզ հետ խոսեցի, քանի որ ես Ձեզ հետ եի։ Թե պետք է կատարվի Մովսեսի գրքումը եւ Մարկարեներումը եւ Սաղմոսներումը բոլոր ինձ համար գրվածները։ Այն ժամանակ նրանց мирքը բացեց որ գրքերը հասկանան։ Ել նրանց ասեց թե այսպես գրված, այսպես է գրված եւ այսպես պետք է Քրիստոսին չարչարվել եւ երրորդ օրը մեռելների միջից հարություն առնել։ Եւ նրա անունով ապաշխարություն եւ մեղքերի թողություն քարոզվի բոլոր ազգերի մեջ Երուսաղեմից սկսած։ Եւ դուք այս բաների վկաներն եք։ Հովանեսիա վետարան 20-րդ գլուխ 24-ից, ոչ թե 21-րդ գլուխ 23-ը կարդամ։ Բայց Թովմասը 11-ից 1-ը երկվորյակ կոչվածը, նրան չէր, երբ որ Հիսուսը եկավ։ Մյուս աշակերտներն ասում էին նրան թե՝ տiroչը տեսանք, իսկ նա ասեց նրանց. «Եթե նրա ձերկերումը բևեռների նշանը չտեսնեմ, Եվ իմ մատը չդնեմ բևերների տեղը, եւ իմ ձերքը չկոխեմ նրա կողը, չեմ հավատա։ 8 օրից հետո դարձյալ ներսում էին եւ Թոմասն էլ նրանց հետ։ Հիսուսը դռները փակ լինելով եկավ եւ նրանց մեջ կանգնեց եւ ասեց. «Խաղաղություն ձեզ»։ Հետո Թոմասին ասեց. «Բեր քո մատը այստեղ»։ Եվ տես իմ ձերքերը, Եվ քո ձերքը, քո ձերքերը բեր եւ իմ կողը կոխիր։ Եվ մի լինի իրան հավատ, այլ հավատացial։ Թովմասը պատասխանեց եւ ասեց նրան. Ով իմ Տեր եւ իմ Աստված։ Հիսուս նրան ասեց. Որովհետեւ տեսար ինձ հավատացիր։ Երանին նրանց, որ չեն տեսել եւ հավատում են։ Հիսուսը ուրիշ էլ շատ նշաններ արեց իր աշակերտների առաջին, որ չեն գրված այս գրքում բայց սրանք գրվեցին որ հավատակ թե Հիսուսն է Քրիստոսը աստծո որդին եւ որ հավատալով կյանք ունենanak նրա անունովը սրանից հետո Հիսուսը դարձյալ իր անձը հայտնեց իր աշակերտերին Տիբերիա ծովի եզերի, Եզերին մոտ եւ այսպես հայտնեց Միասին էին Սիմոն Պետրոսը Եվ եկորյակ անվանված Թոմասը Նաթանայելը, որ Գալիայի կանայիցն է, Եզբիդիայի որդիկը, եւ նրա աշակերտներից ուրիշ երկուսն ել։ Սիմոն Պետրոսը նրանց ասեց. Ես գնում եմ ձուկ բռնելու։ Նրան ասեցին. Մենք էլ գանք քեզ հետ։ Գնացին եւ շուտով մտան նավը, եւ այն գիշերը ոչինչ չբռնեցին։ Երբ որ արդեն առավոտ եղավ Հիսուսը ծովի եզրումը կանգնած էր սակայն աշակերտները չճանաչեցին թե Հիսուսն է իսկ Հիսուսը նրանց ասաց Տղերք ուտելու բան ունե՞ք պատասխանեցին նրան Ոչ նա էլ ասաց նրանց ուր կան նավի աչկողը գցեցեք եւ կգտնեք նրանք էլ գցեցին եւ ել չէին կարողանում քաշել ձկների շատությամ պատճառով այն աշակերտը որ Հիսուսը սիրում էր նրան Պետրոսին ասեց Տերն է նա Սիմոն Պետրոսը երբ որ լսեց թե Տերն է վերարկուն իր վրա առավ որովհետև mer կեր եւ իրեն ծովը գցեց իսկ մյուս աշակերտները եկան նավովը որովհետև ծամաքից հեռու չէին այլ 200 կանգունի չափ եւ ուրկանը ձկներովը քաշում էին Երբ որ դուրս եկան ծամակը, տեսան ածուխի կրակ վառած եւ նրա վրա դրած ձուկ եւ հաց։ Հիսուս նրանց ասեց. «Բերեք այդ ձկներից, որ հիմա բռնեցիք»։ Սիմոն Պետրոսը նավը մտավ եւ ուրկանը քաշեց դեպի ծամակը մեծ մեծ ձկներով լիքը, 153 հատ։ Եվ այդքան լինելով ուրկանը չպատարվեց։ Հիսուսը նրանց ասեց. Եկեք ճաշեցեք, եւ աշակերտներից ոչ ոք չէր համարձակվում հարցնել, թե դու ով ես, որովհետեւ գիտեին, որ Տերն է։ Հիսուսն էլ եկավ եւ հաց նարավ եւ նրանց տվեց եւ նույնպեսել ձուկը։ Սա երրորդ անգամն է, որ Հիսուսն իր աշակերտներին երևացավ մեռելներից հարություն առնելուց հետո։ Եվ երբ որճ աշեցին, Հիսուսն ասեց Սիմոն Պետրոսին. Սիմոն Հովնանի որդի, սիրում ես ինձ դրանից ավելին։ Նա ասեց. Այո, Տեր։ Դու գիտես, որ ես սիրում եմ քեզ։ Նա ասեց. Նրան ասեց. Արացեցու իմ ղարները։ Դարձյալ ասեց նրան. Սիմոն Հովնանի որդի, սիրում ես ինձ։ Նրան ասեց. Այո, Տեր, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ։ Նրան ասաց՝ արածեցրու իմ ոչ харները։ Երորդ անգամ ասաց նրան. Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ։ Պետրոսը տրթմեց, որովհետև Հերովտ անգամ նրան ասեց, թե սիրում ես ինձ։ Եվ նրան ասեց. Տեր, դու ամեն բան գիտես։ Դու գիտես, որ ես սիրում եմ քեզ։ Հիսուս նրան ասեց. Արածեցու ին ոչխարները։ Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ։ Երբ որ պատանի էիր, ինքը դ իր, իր գոտիդ կապում, եւ ման գալիս որտեղ ուզում էիր։ Բայց երբ որ գծերանաս, ձերքերդ կմենկրես եւ ուրիշը գոտիդ կկապե, եւ կտանի որտեղ որ ճեսուզի։ որ Սա ասած նրան, ն, սա ասած ցույց տալով թե նա ի՞նչ մահով կհարավոր է աստու։ Եվ Սասելուս սա հետո նրան ասեց. Իմ հետևից իմ հետևից եկ։ Պետրոսն էլ դարձավ, տեսավ այն աշակերտին, որին Հիսուսը սիրում էր, որ հետևից գալիս էր։ Նա, որ եր նրա լանչկովն ընկած, ընկավ Էնթիքի ժամանակ եւ ասեց. Տեր, ով է քեզ մատնողը։ Պետրոսը սրան տեսնելով Հիսուսին ասաց. Տեր, բայց ça ինչ։ Հիսուս նրան ասեց. Եթե ես կամենում եմ, որ դա մնա, ինչեվ ես կամ։ Քեզ ինչ։ Դու իմ յետևից եկ։ Եվ այս խոսքը դուրս եկավ եղբայրների եղ, մեջ թե այն աշակերտը չի մեռնի, բայց Հիսուսը չասաց նրան թե չի մեռնի, այլ եթե կամենում եմ, որ դա մնա, ինչե որ ես կամ։ Քեզ ինչ։ Մատթեոսի ապետարան 28-րդ գլուխ 16-ից 20 համարներն եմ կարդում։ Մայստար 11 աշակերտները գնացին Գալիլիա այն սարը, որ Հիսուսը նրանց հրամայել էր։ Եվ երբ որ նրան տեսան, երկրպակություն արին նրան, բայց ոմանք երկմտեցին։ Հիսուսը մոտ գալով նրանց հետ խոսեց եւ ասեց. «Ամեն Ամ իշխանություն ինձ տրվել է երկնքումն եւ եր երկրում»։ Ուրեմն գնացեք բոլոր ազգերը աշակերտեցեք նրանց մկրտելով հոր, որդու եւ սուրբոքու անունով։ Նրանց սովորեցնելով որ ամեն ինչ որ ձեզ պատվիրեցի պահեն։ Եվ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարի վերջը։ Ամեն։ Վերջին հատվածը պիտի կարդամ։ Գործք առակելոց Առաջին գլուխ 4-ից 12 համարները։ Եվ նրանց միասին ժողոված ժամանակը պատվեր էր տալիս նրանց Երուսաղեմից չհեռանալ, այլ спаսել հոր ավետիկին։ Որ ասեց. Ինձանից լսեցիք։ Որովհետև Հովանեսը հիրավիջրով մկրտեց, բայց դուք Սուրբ Հոգով կմկրտվեք։ Ո՞չ թե շատ օրեր սրանից հետո։ Եվ նրանք մեկտեղ գալով հարցնում էին նրան Եවասում. Դեր, այս ժամանակում էս կանգնեցնում իսرائیլի թակավորությունը, եւ նա ասեց նրանց. Ձեր բանը չգիտենալ ժամերը եւ ժամանակները, որ հայրը իր իշխանությունում դրեց, բայց դուք զորություն կառնեք, երբ որ հոգին ձեզ վրա կգա եւ ինը վկաները կլինեն Երուսաղեմում եւ բոլոր Հրիաստանի եւ Սամարիայի մեջ մինչև երկրի ծայրերը։ Եվ երբ որ այս ասաց, նրանք նայលիս վերացավ, եւ մի անգամ վեր առավ նրան նրանց աչկերիցը։ Եվ դեռ որ նրանց նրանք աչկերը ուղված մտիկ էին դալիս դեպի երկինքը, նրա գնալուն, ահա երկու մարտիկ երևեցան նրանց սպիտակ հանդերձներով։ Որ եւ ասեցին. «Ո՞վ Գալիլեացի մարտիկ։ Ինչ է կանգնել եւ մտիկ է կանում դեպի երկինքը։ Այս Հիսուսը» որ զեզանից վերացավ երկինքը այսպես գ까 ինչպես նրան տեսակ երկինք գնալիս այն ժամանակ յետ դարան իերուսաղեմ դիթենյաց անվանված սարիցը որ մտեր իերուսաղեմին շաբաթ օրվա ճանապարհի ճապ աստված օրնի ձես ավետարանի այս ակայությունը քրիստոսի ճարչարանքների մահվան խաչի վրա կրած մահվան երվելով գերեզմանը հարություն առնելը եւ վկայություն իր աշակերտների եւ ահա այդ վկայությունը հասել է մեզ ասմի դուք եք այս ամենի վկաները հասել է մեզ որի արդյունքում մենք էլ հավատում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին եւ նրանով ունենք կյանք աստված ձեզ օրհնի շնորհավորում եմ ձեզ ծիրոչ հարցյան համար որով ապրելու եք հավիցյան Այս մեծ ուրախություն, մեծ ավիտիկի ձեզ։ Փարտանք մեր տիրոջը, նա մահվան հաղթեց, այս հաղթությունը նաև մեզ համար է։ Աստված ձեզ օրհնի։ Աղոթքանենք միասին, փառաբանենք մեր տիրոջը։